Բարի օր, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, այսօր ընդդիմությունը ամեն ինչի մասին խոսում է, բացի մի թեմայից։ Հազարավոր մարդիկ այսօր Պրագա քաղաքահիմնարկում կրում են իրենց պատիժը։ Բայց սաղս է գիտենք, որ մեծամասնության մոտ գործերը կարված են, ոչ դեռ օբյեկտիվ քննություն։ Քննությունը վարեն են ձևի, ոնց որ իրենց ցանկացել են։ Բա մի անգամ հարց բարձրացրեք, ստեղծեք հանձնաժողով, մարդկանց գործերը վերանայեք, կամ համաներման մասին ինչու մի հատ խոսք չի գնում։ Երբ որ պետք է լինում, այդ մարդկանց հիշում եք, դիմում եք ընտրությունների հարցով եւ այլն եւ այլն։ Ինչի միակողմանի է մարդկային օգնությունը։ Հերիք է թատրոն խաղալ։ Մտածեք այդ մարդկանց մասին։ Նույնպես եմ ասում, հազարավոր մարդիկ քաղաքական հիմնարկում կրում են պատիժներ, որոնց մեծամասնությունը գործերը կարված են, ոչ օբյեկտիվ քննություն կոմիտեից սարքած են։ Մտածեք դրանց մասին, հերիք է։ Այն ոչխար տերը տարավ ժողովրդին հանեց միտինգի, մարմնական վնասվածքներ մարդիկ թև, ձեռ, ոտք կորցրեցին, հարյուրավոր մարդիկ նստացին, դեռ մի անգամ մարդը օգնության ձեռ չմտնեց այդ նստածներին, մի անգամ տուրիկ, մի կոպիտ եմ ասում, կներեք, մի անգամ ուտելիք չուղարկեց, մի անգամ չմտավ ընտանիքներ, ասեց, ինչով կարամ օգնեմ, թեկուզ նաև փաստաբանական խմբին, թեկուզ չօգնեց։ Էս էլ դե թատրոնը։ Մի մոռացեք, այնտեղ են մարդիկ նստած, իրանք էլ ընտանիքներ ունեն, իրանք էլ ապագա ունեն։ Կյանքը ամեն մարդու սխալվում է։ Նույնպես եմ կրկնում, շատերի մոտ գործերը կարած են, ապօրինի քննություն ա վարած։ Մի հատ ստեղծեք հանձնաժողով, նայեք, ճիշտ է մարդկանց գործերը վարած, ճիշտ չի, չգիտեմ։ Մենակ ասում եք ձեր օրվա ստամոքսի, ձեր ջեբի փողի մասին։ Այսքանը։